Չույն սիրելի ռադիոյուն կտրող եթերում ամանագեղեցիկ նախագծերից մեկն է, որի շրջանակերում նոտա առ նոտա հյուսվում է հաջողության մեգեդին։ Եվ այսօրվա հյուրը ես եմ Սյուզաննա Խոժամիրյանը։ Բերել եմ իմ նոտան։ Սիրով խոսքը փոխանցում եմ հարգարար Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ Գեղեցիկ, Գեղեցիկ բացման համար։ Սա յուրահատուկ նախագիծ է, որտեղ Անցյուրներն են բացում մեր եթերները։ Ես եսևս ողջունեմ մեր ասելյուն քանդիրներին, հաջողության նոթայի հերթականն եմ հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ անուշիկ գիգացիկ ծայնով իմ հյուրին մշտապես ներկայացնել Թังգարանագետ Բանասեր Խաչատուր Աբովյանի տուն Թังգարանի տնորեն Սյուզաննա Խոժամիրյանն։ Այսօր իմ հյուրը փորձելու ենք ծածայտել ձեր հաջողության նոտան։ Քիչ առաջ այթերի ծառի մեզ հրացում էինք ասացիք, որ այդ ձեր դպրոցական տարիներին, այսպես յերազանք եք ունեցել, հա պահած հո Նույնիսկ այսսիկայ հայելու առաջ այդ տարիներին, այսպես փորձել է կարել հավորտաբար ու կերպարում ներկայանալու։ Այո, կարծում եմ դա բնորոշ է։ Շատ հրաշալի։ Այո, մանկության տարիներին հայելու առջեւ հիշում եմ ինչպես էի փորձում Ալինել հաղորդավար։ Այսօր դուք ինձ այթնարավորությունը տվեցիք։ Շնորհակալ եմ։ Եվ ասեմ, որ շատ լավ ստացացի դեպի մեծ ցանկես քիզբը, շատ գեղեցիկ վածացիք։ Ես համոզված եմ նաև, որ այ հուշեր ունեք պահպանված առհասարակը լորից, լորվա մարզից, Ստեփանավան քաղաքում է ծնվել, այնուհետև մանկության տարիները անցել են Տաշիր հա, ակու, այո, ինձ դուք մեզ այդ քիչ վեկ ձեր քացր ջեր հուշերով մի փոքր կխնդրեմ, մեզ պատմեք այի խոժամիրյանների մասին, առհասարակ որտեղից են սերում, շատ այսպես քիչ հանդիպող ազգանուն է եւ ես չեմ կարող չի արցնել այդ մասին, ովքեր են խոժամիրյանները, որտեղից են սերում։ Շնորհակալ եմ հարցի համար, սերում ենք Վանիից։ Նախապապերես Վանի խոժա ամիրաներն են եղել որոնք գախտի արտյունքում, որոնց երախաները գախտի արտյունքում հայտնվել են մանկատներում, եւ նրանց worthegrել են տարբեր ընտանիքներ ու կրթության են տվել։ Ճակատագրի բերումով իմ ընտանիքի մեծ պապը Գաբրիել Խոճամիրյանը եկել է օղարկվել է Ստեփանավան ուսուցչություն անելու, նա աշխարագություն եւ պատմություն է դասավանդել։ Հետագայում ամուսնացել է եւ կենքը շարունակել է Ստեփանովանո։ Այսպես էլ մենք ենք շարունակվել Լորվա Մարգարիտը համարվող Խաղաք Ստեփանովանո։ Ինչ է, լուրի տներից Ամ Դուք պատահական մակուց եք։ Դիտեք ին եույթյան, ին բնության մեջ անջնջելի հետ կունի Լորվա բնաշխարը։ mm -hmm. Եվ առհասարակ կարծում եմ Լորվա բնությունը, Լորվա հատկապես հումորը, իմ անհատականության կայացման, ձևավորման ամենա կարևոր նախապայմաններն են, են եղել, ամենա կարևոր բաղադրիչներն են եղել։ Իսկ այտաշիր քաղաքից ինչ կպատմեք մեզ։ Դաշիր Խաղակում անցել են թերևս իմ ամենաանհոգ ու հետաքրքիր դարիները, դրանք իմ դիպրոցական դարիներն էին։ Մենք դաշիր ենք տեղափոխվել հայրիկի աշխատանքի ղերումով, քանի որ նա աշխատում էր ցամանային հսկիչ կետում։ Եվ դիպրոցական դարիներ հուշեր, բնականաբար ամենအခացր ու ջերմ հիշողություններ են, են, են ապրում դաշիր Խաղակի հետ։ Հաջողվում է այ մեր օրերում կապ պահպանել եւ լինել այնտեղ։ Ցավոք սրտի ժամանակի սուող լինելու պատճառով շատ հազվադեպ եմ լինում, բայց անպայման Լอรին իմ եւ արդեն նաեւ իմ երեխաների համար ոքի շնչման աղբյուր է։ Մհմ։ Անտրելիք Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համասարանը, դարասարակ մշակույթի ֆակուլտետը, Թังգարանային գործ եւ փոշարձանների պահպանության բաժինը։ Եվ ես, այսպես հա քիչ հանդիպող բաժին, այ հյուրերի նաև, այսպես իմ հյուրերի նաեւ ճարժանակներում եմ մոնիտորին դացքացնում, այ ծնողների գիծը որոշեցի կշարունակել, ծնողների մեջ կային մարդիկ, ովքեր մտեին այս ասպարեզին, թե սա ձեր որոշումներ եւ ինչու։ Ա ոչ ծնողները ս այլ մասնագիտություն ունեն, ես parzapas շատ սիրում եմ մշակույթը։ Ես ուզում եի դառնալ մշակութաբան դիմել է իպետական համալսարանի աշակութաբանության ֆակուլտետը, սակայն երկու բալ չհերիքեց ինձ մրցույթը բավականին մեծ էր այդ տարի, եւ հաջորդ հայտով նշված Աբովյանի անվան մանկավարժական համալսարան ընդունվեցի, որը թերևս դարձավ այսպես ճակատագիր ինձ համար, ինչի համար շատ ուրախ եմ։ Ամշակույթ, Սերնարը մշակույթ, Սերնար հանգարաններ, կարծում եմ զեվավորվում է դերևս վախ հասակից։ Սա անպայմանորեն սրանախադրյալը պիտի լինի ընտանիքում։ Ամ ես հրա համար շնորակալ եմ Մայրիկիս, որը մեզ միշտ իրազեկ էր բահու աշակութային կյանքին անցու դարձին լինելով մայրաքաղաքից հեռու լինելով հայաստանի հյուսիսում եւ բավականին դժվար տարիների ապրելով մենք եւ նույնը շատ կապված էինք աշակութային անցու դարձին ես հիշում եմ որ մենք մեկնում էինք վանաձոր որеве ներկայացում դիտելու կամ որ հեշտ չեր այդ օրերին գալիս էինք մայրաքաղաք որеве ժամանակavor ցուցադրություն դիտելու Ու վստահեմ, որ էս ամենը իր նստվածքը, խորը նստվածքն է թողել ինձ վրա։ Այն ժամանակ իհարկե չէի գիտակցում ես, նույնիսկ դասընկերներից չէի ել պատմում, որ որևէ ծոցադրություն կամ թանգարան են գնացել Երևան քաղաքում, ինձ ավելի հետաքրքրի էին միոս բաղադրիչները մայրաքաղաքի, բայց փաստը ցույց է տալիս, որ դա խորը նստվածք է թողել։ Իմ այս փորձում եմ դա շարունակել, փոխանցել իմ երեխաներին։ Ես նրանց պարտադիր կերպով տանում եմ անպայման ցուցադրությունների, ཐང་արաններ, տարբեր մշակութային միջոցառումների եւս չորս անպայման ղեաղիտական ճաշակե ձևավորում մարտումի։ Այ հաճախ լսում ենք նաեւ կարծիքներ, որ ասում նայ ամենը կենտրոնացած է մայրաքաղաքում Երևանում, բայց տեսեք, դես այդ զեր պարագայունենով հերոուն կենտրոնից ը ցնողները փաստորեն ջանկուերանդ են տապել եւ որովհետեւս այդ մշակսերը ար մշակույթ փոխանցեն իրենց զավակներին այնպես որ կարեւորոց ցանկությունն է այստեղ եւ կարեւոր չէ թե մարտ ապրում է մայրաքաղաք Երևանում թե ասենք Երևանից մի քանի 100 կիլոմետր հեռու Ա այո հատկապես այսօր երբ մշակութային իրադարձություններն ավելի ապակենտրոնացված են Եվ համայնքային մշակութային կյանքը շատ բուռն զարգացում է ապրում։ Ես դա կարող եմ ասել հենց ཐང་արանների օրինակով։ Մենք <coughs> հրաշալի մարզային թանգարաններ ունենք ա, անգին բարձր պես հավաքածուներով, եւ այս թանգարանները հատկապես վերջին տարիներին իսկապես շատ ակտիվ գործունեություն են ծավալում, այնպես որ իսկապես մնում եմ միայն փոխել այդ դրվածքը այդ մշակույթը մտցնել նա մարդկանց մեջ բังերներ այցելելու։ Մենք կխոսենք այդ մշակույթի մասին։ Ես ուզում եմ դարձալ շարունակենք խոսել ընտանեկից, այն ինչպեսին էին ընտանեկան երեք օները, այ այսացեք ընդհանուր, այսպես սեր արմշակույթ, կար, ինչ որ որոշակի ճյուղ ընթերցանություն, երաժշտություն, չգիտեմ, ասմունկ, այ թե ամենը իրար հետ։ Այն ինչպեսին էին երեք օները առհասարակ, այ նստում էին ցնողները, ինչ որ բան էին ընթերցում ձեզ համար, կամ հեթոդուկիկ, հաջորդ օրը ինչ որ բան ասմունքում ը կքչափազանցնեմ եթե ասեմ նման 3 կոներ են գունեցել կարծում եմ ա, իմ մանկության ժամանակաշրջանը չեր ընդհատում նման բարձր արվեստի կամ աշակութային երեկոներ կազմակերպել ցավոք սրտի ուղակի կարծում եմ երևի յենթագիտակցաբար իմ ձնողները ը պարզապես աշակութային մարտիկ են եղել Ընթերցանություն Մեծտանը կար մեծ գրադարան հիմնականում ռուսական քաղաքացիներ, նույնիսկ դպրոցական հայկական քաղաքացին ու ես երբեմն հիմա պիտի խոստովանեմ, որ գրադարան չհասնելու ու ղիրք չվերցնելու համար եւ այլն ես կարթում եի դրա ռուսերին տարբերակը, որը ապտադիք վարում էր Մեծտանը, դրա շնորհիվ նաեւ զարգացավ ռուսաց լեզվի իմացությունը։ Ինչ խոսք։ Ես կայթ հաջախակի փոփոխություններ այ հայերի տեղափոխությունները հայերի գործի հետ կապված չեն ազդում առհասարակ, հա նոր միջավայր պետքեր ադապտացվեն, սովորեն, այ ինչպես գտնել տեղը, բայց դրա այդ մեքեն թե նաև չմորանալ այի մշակույթը։ Ես հիշում եմ մանկության տարիներին ինterevs ամենաբարձ անցումը ինց համար barbarr-ներ, երբ Ստեփանովանից տեղափոխվել էինք Տաշիր, իսկ Տաշիրում խոսում են մշո barbarr-ով։ Բավականին դժվար է ընկալել, երբ ծանոթ չես։ Հերքը։ Հետո իհարկե սովորեցի, սիրեցի։ Նավ բարբարն է Պաստորեն պահպանվել ձեզ մոտ, որպես քաղցր էսպեսի շողություն։ Այո, անպայման, անպայման։ Ցույցանա անդրադառնանք ուսանողական տարիներին, Պաստորեն դեպիսպես կային, մրականով էլի մարտիկ, ձեր դուրսում մեծ էր թե փոքր, եւ առհասարակ այն ինչեր ձեզ միացնում այն մարտկանց, ովքեր ընդթել ենց Թանգարանային գործ առհասարակ ինչու են առանձնանում նայ վիհենց մտածելա կերպով որտե՞ս է ոչ ստանդարտ ընտրությունը եթե հա այդ տարիների համար չգիտեմ տրենդային էր բժշկականը իրավաբանականը լեզուներ բայց այ թանգարնային գործ ես գիտեմ որ ոչ ինչով է սա պայմանավորված ոչ թե հեղինակության խնդիր կար, կամ նախընտրության եւ այլն այլ ֆակուլտետը նոր էր բացվել մենք հավանաբար երկրորդ կամ երրորդ դիմորդներն էինք առհասարակ ինչ գոյություն ուներ ֆակուլտետը եւ ավելի քիչ հայտնի էր եւ ավելի չփորձված էր հետագան վախենալու էր եւ այլն եւ այլն հատկապես այն բազմաթիվ հարցականներ, անորոշություններ, թե այ ինչ է լինելու ավարտելուց հետո ինչ են կանելու։ Իհարկե կային, հատկապես այն տարիներին, երբ մենք սովոր էինք հանդարանում հիմնականում ավելի ավակ տարիքի մարտկանց տեսնել, բավականին վախեցնող էր ավարտելուց հետո աշխատանք գտնելու հանգամանքը կամ ինչ որ բան փոխելու այդ բարթությունների ինչը հանդիպելու հեշտ անցումներին ճանապարհ հես ճանապարհը եւ արդեն Կարծատիպերը կարծ բազմաթիվ էին եւ կարի չէ կարծում որ այսօր այդ կարծատիպերը ամբողջությամբ վերացել են Բավականին վերացել են հավատացեք, բարեբախտաբար, սա իհարկե պայմանավորված է նաև ժամանակի տելադրանքով, ժամանակի պահանջով, որովհետև թանգարանները մտնում են մեր կյանք, թանգարանները մտնում են մեր առօրյա, սա ակնհայտ տարբերություն է եւ շատ ողջունելի Եթե այն ժամանակ ոչ նորագույն տեխնոլոգիաները օգնությամբ այսօր այդ հնարավորությունը կա համացանցով մարդը տանը նստած կարող է մակարքչով աշխարհի ցանկացած կետում գտնվող մի թանգարան, ասպիսի վիրտուալ այց կազմակերպել եւ ասել, որ ես տեսա այդ թանկարանը եւ տեսա այդ թանկարանը, բայց այդ թանկարանի մոտեցումն էլ է փոխվել բավականին, եթե առաջ թանկարան ասելիս մենք պատկերացնում էինք դասական ցուցասրահ, որտեղ չի կարելի բարձր խոսել, չի կարելի շարժվել, գտնել, դիպչել ինչ-որ բանի եւ այլն, այսօր այդ կարծրատիպերը բարձապես վերացել են եւ թանկարան ասելով ավելի թանկարանն ավելի ասոցացվում է մշակութային ժամանցի հետ։ Թանգարանները վերածվել են մեծ թամաշակութային համալիջների, որտեղ նաև կարելի է ցանոթանալ ազգային արժեքներին, տեսնել բնօրինակները, շատ ավելին, քան պարզապես ժամանցը։ Այնոման ենիվ կար այտեսլական, սպասելի կամ երազան կայի բուհն ավարտելու ենք եւ ինչ են կանել։ Օհ, իհարկե, կարծում եմ ինձ նման շատերը կամ միգուցե ես, ես եյ, որ էի, որ յերազում եմ Մատենադարանի մասին։ Մատենադարանը, Մայթ հանգարանը, գիտահետազոտական ինստիտուտը սա յերազանք է, կարծում եմ յուրաքանչյուր ուսանողի համար ով ու ցկի դրել Մատենադարան մեկ անգամ կամ առհասարակ սովորել է հանգարանների մասին։ Դա ինչ որ անհաս թվացող բացունք էր եւ այնքան դողով էինք մենք այդ տարիներին մոդենում այդ փաստին մենից գիտելության ժամանակ երբ մատենադարանը այսպես բարձրಾದիր դիրքում է չ գտնվում բարձրանալիս հեւի հև ասում էինք որ սա ու ուղդ, ուտի նման էինք մենք այցելում մատենադարան ուսանող տարիներին իհարկե կային սիրելի թանգարաններ այսպես ես այս ուսանող տարիներին ավելի շատ ճանոթացա մեր թանգարաններին բացահայտեցի ինձ համար բազմաթիվ թանգարաններ որոնք անգին հավաքածուներ ունեն Եվ բնականաբար երբ հատկապես սովորելու տարիներին տեսական համեմատություն, համեմատականներ էս անցկացնում միջազգային տարբեր կառույցների հետ, դրսի թանգարանների հետ, աշխարհահրչակ թանգարանների հետ, մեջից սկսում է բուն դնել երազանքը, ինչպես կարող ես դու քո լոմաններ դնել մեր ոլորդում, Donc եւս այսօր մեր տանգարնից մեկի տնորենն են Խաչատուրաբովյանի տուն տանգարնի տնորենն է։ Այ այսօրվա ուսանողությունը եւս նման Երանտով, այսպես հասարքի թրթիրով է գալիս, հենց օրնակ այդ ծեր տանգարնի օրնակով եթե խոսենք։ Գալիս են։ Գալիս են, շատ գալիս են, բայց կարծում եմ պակասել է այդ թրթիրը։ Ա պակասել է այդ հավատը, պակասել է այդ հարգանքը։ Չնայած ես սրան բացասաբար չեմ վերաբերվում, որովհետև մենք պարզապես տարբեր ենք այս պահի հիմիկվա երիտասարդները մի քիչ այլ մոտեցում ունեն եւ դա բոլորովին չի նշանակում որ նրանք սխալ են Ա, նրանք անցնում են այլ տեսանկյունից օրինակ ինչ կարելի է փոխել կամ շատ ավելի լայն ու բաց են նայում ամեն ինչին А яս հիշում եմ, երբ առաջին անգամ ա ձեռքի տալիս rafl-ու գրիչին mm -hmm. ուսանող տարիներին մեզ այդպիսի հնարավորություններ են ձեռել գրականության եւ արվեստի հանգարանը, ես հուզմունքից սկսեցի լացլինել։ Այսօր դժվար է ճարվի միուսանող, որ ինքը հուզի rafu գրիչին դիպչելու։ Այսքանինչ է փոխվել։ Այդ արժեհամակարքում հա հասարակ, հա, այսպես մշակութային արժեքների ալման համակարքում Կարելի է ասել, որ գիտեք շատ ուսանողներ իսկապես անցանում են մշակութային արժեքները։ Էլի եմ ասում, ես չեմ բացասաբար չեմ առդադրում այս փաստին։ Պարզապես կարծում եմ տեմպն է արագացել։ Այլևս ժամանակ չկա մի փաստի վրա երկար մտորելու, խորհելու, արագ-առաջ, առաջ։, առաջ Եվ գիտեք, շատ արագ լուսավոր ուսանողներ ունենք, որ շատ ավելի լայն մտահոգիզոնով են։ mm -hmm. Սկզբում ինձ իհարկե նյարդայնացնում է փաստը, որ միգուցե նրանք այդ ապրումներով չեն լսում Աբովյանի մասին կամ ա, այդ նույն թերթիկները չունեն եւ այլն, բայց նրանք ունեն շատ ավելի բաց հայացքներ նրանք միանգամից ընկալում են, միանգամից ворսում են, միանգամից պատկերացնում են հերուն։ Հավատացեք, փայլուն երիտասարդություն ունենք, եւ եթե այս պոտենցիալը ճիշտ օգտագործվի, եթե նրանք իսկապես ընկանեն մշակութային արժեքները, ազգային արժեքները եւ ճիշտ հոգեոր սնուն դստանան, միանշանակ հետագան ավելի լավ է լինելու։ Ես գիտեմ, որ ձեր թանգարանում եւ ոչ մենձեր նաեւ կա նաև բոսավարի, այդ, այս նաեւ գիտի ծառայությունը սկզբոսավարի։ Այսինքն ինֆորմացիա տեղեկատվությունը լրացելով տեսնել այն ամեն ինչ ներկայացված է ծուցասրահներում եւ բնականում սովորական այցելությունը երբ ընդཐանումը մուտքի տոմս էս գնում մտում է։ Այսինքն ցերկրում է այցելների մոտավոր հա որ տոկոսն է ցանկանում օգտվել տեղեկատվության այդ աղբյուրից, որովհետեւ է լսել եւ խորհուրդ տան քանալեր։ Ահա ցավոք ծրտի ավելի փոքր տոկոս է կազմում փոքր տոկոս է կազմում ցանկացողները ովքեր ուզում են հենց դիտառայություն ովքեր պիտի որոշում են որ պիտի լսեն տեքստը ասեն հասկանալ ինչes տեսնում այո այո գիտեք քանի որ հատկապես մենք հوشային թանգարան ենք տուն թանգարանն էջ նայած ցուցադրությունը տան մեջ չի տունը մտնում է թանգարան համալիրի մեջ նաև առանձին թանգարանային շենք կա հսկա կառուցված 4 հարկանի Պատկերասրահներում ça միգուցե ավելի արդարացված է առանց լսելու շրջել զգալ արվեստը եւ այլն այլ, այլ հուշային թանգարանում, մյուս տիպի թանգարաններում որտեղ կան էքսպոնատներ, այո, որով որոնց միջոցով դու միայն գրավոր տեքստով, միայն անոտացիաներով բարձապես չես կարող ստանալ այդ ինֆորմացիան։ Մենք երբեմն նաեւ մմ սկսում ենք պատմել parzapes կողքից մարտը չի կնել էքսկուրսիայի տոմս բայց էքսկուրսավարն իր աշխատանքը միևնույնն է կատարում է որովհետև մեր գլխավոր նպատակն է որ այցելելու թանգարանից դուրս գա որոշակի ինֆորմացիա ձեռք բերած Բայ իսկ կոնկրետ մեջ հանգարանից երբ տեքստը լսած են դուրս գալիս, երբ ինֆորմացված իրազեկված են դուրս գալիս, անպայման վերադառնում են։ Սա մի հետաքրքիր բանազև է, որ գործում է Աբովյանի հանգարանում։ Հիմնականում կարծում եմ վրելուցելու արդյունքում էս եզրակացության եմ հանգել, որ պայմանավորված է այն հանգամանքով, որ Աբովյանին չեն ճանաչում մարդիկ։ Հանգարանն բացահայտում են Աբովյանի մարդուն։ Աբովյան երիտասարդին, Աբովյան սիրահարված տղային, Աբովյան ինչու՞ չէ նա եւ անկարքությունը անողին։ Բոլորտեսան, բոլորտեսան կողմերից։ Այո։ Դա հենց այդ կրկիր ֆենոմենն է ի դեպ ասեմ, այ թվում է թե մեկ անգամ աիցել էցիր նայս կամ այն թանգարանը ստացար այդ ինֆորմացիան եւ ի վերջ ամենից գիտես արդեն, հա, նորից ցանկություն, այսպես որսի առաջանան եւս մեկ անգամ գնալ այն նոր բան բացահայտել, այսա արդեն խոսում է ֆենոմենի մասին, երեւի թե Աբովյան, հա, այսպես ֆենոմենի մասին, անհատի մասին։ Սուզաննա Բոհն ավարտեցիկ եւ կայលասել հաշտությամբ կտակ աշխատանք Երևանի փայտարվեստի թանգարանում, այ կա այսպես այսպիսի կարծիք, որ թանգարաններում աշխատում են դե, հա, արդեն տարիք նaras, կանայք մասնագետներ այ 7000- կարծես թե այսպես պետք է փնտրել որ պիսի գտնել նման կառույցներում բայց դուք միանգամից այսպես հա դիպլոմը կգրpanում ուղևորվեցիք դեպի հայտարվեցի Թังգարան հեշտ էր հա հեշտ էր այո հեշտ ստացվեց իհարկե դա տարիներ առաջվա մասին է խոսքը որ Թังգարանն ասելից այս ասոցիացիաներն էին առաջանում այդ ժամանակ իսկապես ավաքսերունդը այո այո այնքանով հեշտ ստացվեց որ հաստիկեր ազատվել փայտարվեստի հանգարանում ավակ գիտաշխատողի հաստիկ։ Այնэл միանգամից ավակ գիտաշխատողի եւ որเปս լավ սովորող ուսանող իմ դասախոսներից մեքնից ուղորթեց այս հանգարան։ Դիմեցի, խնդրեցին իմ դիպլոմային աշխատանքը ընդերցեցին, սկզբում չհավանեցին, մեխանի անգամ նորից գնացի հարցազրույցների տարբեր իրավիճակներ ներկայացրեցին ինչպես աշխատեի այս իրավիճակում, ինչպես կանեի հիմա, որի հիշում եմ իմ տված պատասխանները, զարմանում եմ թե ինչու ինձ ընդունեցին աշխատանքի։ Հավանաբար գնահատել էին անկեղծությունըս։ Եթե դուք լինեիք, կա հիմա այնտուն ու իրավիճակում, ինչպես կվարվեի քեփականածի հետ։ Հիմա արդեն երևի ես լ այդ մոտեցումը կցուցաբերեի, քանի որ լերի վակն հայտ էր նոր ավարտած ու ճոփազանց, այսպես ողջերված ու մեծամիտ սանողի։ Ում թվում է թե հիմա կգա եւ կփոխի աշխարը եւ շատ բան կարող է անել։ Հնաբնակները ինչպես ընդունեցին։ Սիրով, սիրով ընդունեցին։ Ես իսկապես շնորհակալ եմ նրանց։ Դրանք էլ էին պատահում իհարկե, ինչ խոսք դժվար դsubprocess-եմ անցել փայտարվեստի թանգարանում, սակայն այս դպրոցին շնորհակալ եմ իմ հետագա քայլերի համար։ Ամ օրեր կային, որ ես նաև արցունկներով էի դուրս գալիս աշխատանքից, ça ոչ թե սերունդների տարբերությունն է, այլ հավանաբար ինձ սովորեցնում էին կհիշե՞ք այն մուլտֆիլմը, որ 핑վինը ընկնում է ջրի մեջ ու ասում է՝ դու կարող ես, կարող ես լողալ, եւ այսպես լող մեկ էլ տեսնում է, որ սկսում է լողալ։ Այսպես ես սովորում էի պարզապես լողալ ու ստացվեց։ Ինչի համար իրենց շնորհակալ այդ տարիների մեր բուհական գործընթացի ծածերից մեկն էլ որ պրակտիկ 10-ը 10-ը շատ քիչ էին եւ մարդ ավարտում էր բուհը եւ միанկամից հայտնվում էր աշխատավայրում նաեւ պրակտիկա էր անցնում մեր ֆակուլտետում մի փոքր այլ էր որովհետև հենց سراվրա էր ամողջ չաշտադրումը որ սիրեցինք մենք այս ֆակուլտետը։ Շատերը առաջին կուրսից տեղափոխվեցին, բայց հիմնական պահող գործոնը հենց այս պրակտիկ դասերն են էին։ Մենք ունեինք շափաթական դասեր, որ պարտադիր անց էին գացվում թանգարանում, սահա դասախոսների մտահղացումներ, որ իսկապես աշխատողեր, աստորեն։ Եվ մենք արդեն ցանոթ էինք որոշակի կերպով ཐանգարաններին։ Մենք իսկապես անցնում էինք պրակտիկա, ըndvorum պրակտիկաներից մեկ անցկացրել եմ մի որոշ ժամանակաշրջան նաև Խաչատուր Աբովյանի տուն-թանգարանում։ Նույնիսկ այդ քանից հետո բարդ էր եւ դժվար ծեր ցարապարը, առաջին աշխատատեղը փայտարվեստի փայտարվեստի թանգարանում։ Այո, բարդ էր, դժվար էր, հետաքրքիր էր, գեղեցիկ էր։ Ինչ խոսք։ Հետո ես ստիպվեցի թողնել աշխատանքը, քանի որ որոշել էի ուսումը շարունակել Անպայման Պետական Համալսանի Ռոմանագերմանական Լեզուների Բանասիրության Ֆակուլտետում։ Մեկ դիպլոմը քիչ էր, որոշեցիք մերցել ունենալ։ Հավանաբար, հիմա կդժվարանամ մտածել թե ինչու էի ես մտադրվել եւ ինչու է այդքան երազում այդ մասին։ Իսկապես շատ էի ուզում եւ իսկապես շատ դժվար էր հասնել դրան, քանի որ ես չէի ավարտել անգլերեն լեզու եւ բանասիրական ա ֆակուլտետը ինձ համար دشվար էր անգլերենով միանգամից մագիստրատուրայում սովորել։ ա Սա ա պարզապես խենթություն էր, որ մտադրվել էի եւ պիտի անեի, կամ խենթություն, կամ գուցե եւ հոգու խորքում ինչ որ բան ներդաշնակ չէր ա ընտրած արդեն արդեն ընտրած ուղու ճանապարհի հետ եւ դուք որոշեցիք փորցել նայ վայ այսպես նոր խաչմերուկներ քանցել։ Ինձ գուցե կամ Երևի այս ամենը եկավ իմ կյանք ցույց տալու որ չէ իմը հանգարաններն են։ Ես այս ընթացքում աշխատեցի։ Այսա պետք է շեղվել ճանապարհից որպեսի հասկանալ այ ճիշտը գտնել։ Համանալաբար, կարծում եմ հենց դա է։ Այս այս ընթացքում մի կար ժամանակա հատված որպես լաբորանտ աշխատեցի նաև 112 ավակ դպրոցում ըստ սոմայի անգլերենի դասարժամերը պատրաստվում էին անգլերենի ուսուցչուհի աշխատել եւ այլն Թังգարանային կյանքից կարելի ասել դու Թังգարանային կյանքից մի քանի դարով բացարձակապես կտրվեցի նույնիսկ Թังգարանային ընկերներից կտրվեցի դա ինչ որ տարօրինակ հոգեվիճակ էր եւ ժամանակաշրջաների իմ կյանքում որից որը օկնեց հասկանալ գտնել ինձ իմ իրական տեղը հասկանալ որ իմ Այո, ես դայմսիրում։ Այսինքն ուսուցչուհու կերպարը յևս տեսամար չեր այդ։ Այո, այո։ Այո, ես տեսնում եմ այստեղ։ Լինելը չափազանց պատասխանատու գործ է, իհարկե, ես իմ մասնագիտությունը ավելի չեմ ընդհանដացում պատասխանատվության առումով, բայց պիտի հասկան, ուսուցիչ պիտի լինես, ծնվես, եույթամ բինես, ես այդպես ինչ եմ։ Ես տեսնում եմ վերադարձը բավական էսպես բուրն եղել, միանգամից հայտնվել է կայտեղ այն վայրում, որի մասին այ դու քիչ առաջ խոսում ես, երազանքով էսպես, հա, որ յուրաքանչյուր ուսանող այդ դائرներին սրտի թթի ով էր բարձան խոսքը մատենադարանի մասին էր։ Մասինը այնպես եղավ վերադարձ առ հասարակ, հա, այդ ու, ուղին իևս փաստորեն ստիպված եղակ դա դաթարեցնել եւ վերադարնալ նախին ուղուն։ Այո, մատենադարանը դիմել է իբոլոյ շրջանավարտերի նման։ Մատենադարանում արխիվային փաստաթղթերը ընթերցում հաճախ գնում գալիս էի а եւ իմ թեզի պաշտպանության օրը հենց շատ հաջողակ օր էր եւ թեզիս պաշտպանությունը գերազանց անցավ եւ զանգ ստացա որ հաստիկ կա ազատ եւ կարող եմ գնալ հարցազրույցի անմիջապես դե պատկերացրեք ինչպես եմ թերվրալով բարձրացել այդ բարձունքը հասել եմ մատենադարան եւ լուսահոգի պարոն Թամրազյանի հետ հարցազրույց անցնելուց հետո անմիջապես ընդունվեցի աշխատանքի որպես ֆոնդապա հենց արխիվային փաստաթղթերի բաժն։ Եվ այստեղ արդեն մորացակ եւ լեզուների մասին եւ դիպրոցի մասին, այո։ Այո, այո։ Մորացան կնգղունվեցի փաստաթղթերի ու ձեռագրերի մեջ, տարերքի մեջ։ Ես իսկապես ճափազանց մեծ սիրով եմ աշխատել մատենադարանում։ Վայելել եմ ամեն աշխատանքային օրը։ Այդ ձեր բնորոշությամբ ձեզ համար ինչ է մատենադարան առհասարակ հոգեվոր կենտրոն։ Ինչ համար լրիվ այլ է։ Գիտեք Մատենադարանը բացի հանգարան լինելուց բացի Գիտահետազոտական ինստիտուտ լինելուց Մատենադարանն ինձ համար տուններ։ Իմ տունը։ Իմ երկրորդ տունը, որտեղ ես հոգեպես հանգստանում եի, որտեղ ես շտապում էի, որտեղ իսկապես հաճույք էին տանում աշխատելուց որնչվում էս բարձր արժեքների հետ, մարդկանց հետ, ով ովքեր ով քեզ հաճելի են, լսում ես el leave me noj da prots, կյանքի մի նոր դպրոց, անքամ ընդմիջումները, արաբոթյան 5 րոպեանոց սուրճի ընդմիջումները, երբ հավաքվում էինք մեր բաշնի վարիչի սենյակում, որը ի դեպ մեր ներկայիս փոխնախարար պարոն Խզմալյանն է։ Ահա զրուցում էինք ամեն օր տարբեր թեմաներից, դա իհարկե 5 րոպեանոց կարճատև զրույց էր, բայց այս զրույցներն էլ բավականին մեծ նստվածք ունեն։ Հյուրեր էին գունենում, որոնց հետ პარཟապես հանդիպումներ էր կազմակերպվում աշխատակիցների հետ։ Պարզապես լսելու այս մարդկանց։ Esby և առհասարակ մտենադարանի ավակները, մեծերը, ովքեր աշխատում են նրանց հետ, արընչվել են, նրանց լսելը արդեն մի ամբողջ դպրոց է։ Սուզաննա կարելի է ասել, որ աշխատանքը 8 տարվա աշխատանքը մտենադարանում, ձեզ ձեզ համար բացեց արդեն նորանոր դռներ եւ արդեն ավելի հեշտությամբ կարողանում էի հա թակել դուրը եւ մի աշխատավարից մյուսը տեղ փոխվել հաջորդ կանկառը Չարենցի անվան գրականության եւ արևելքի հանգարանը որտեղ ձեզ վստահեցին արդեն կառավարման գծով փողտնորինի պաշտոնը եւ առհասարակ այս ձեզ համար որպես արդեն կայացած մասնագետ այ հաճախակի փոփոխությունները նայեւ եթե այսպես ընդհանուր նայում ենք այ նույն դո քաղաքների վայրերի փոփոխությունները դեր ընտանյոք հանդերձ եր հայրիկի աշխատանքի հետ կապված նաև աշխատա վայրերի դե հետագա փոփոխությունները այ այտ ամենը ա, ի՞նչ է տալիս որպես մասնագետ խոշնդոտում է հակառակ օկնում է, է յուրաքանչյուր անգամ նոր միջավայր նոր աշխատակազմ եւ իհարկե փորձել ընդելանալ եւ շարունակել ճանապարը ես միշտ կողմ եմ նորը փորձելուն միշտ ես համարցակ եմ շատ այս առումով եւ որքան էլ որ խոր արմատներով կապված լինեմ որևէ ո՞ն դա աշխատանք կլինի, աշխատություն կլինի, թե՞ թեմա կլինի կամ քաղաք կլինի։ Միջավայր, այո, ես, ես, ես երբևէ չեմ վախենում տեղափոխվել։ Որովհետև եթե դու իսկապես կապ ես կապված ես որևէ միջավայրի կամ որևէ բանի, այդ թելերը չեն կտրվել ու դրանք միևնույն է մնալու են եւ քանի երիտասարդ ենք եւ քանի հնարավորություն կա առաջընթացի, պետք է անընդհատ փորձել առաջ շարժվել ես անգամ մտածում եմ որ ես ավելի դանդաղ եմ առաջ շարժվում հիմա շատ հետա քրկիր է ձեզնից լսել այս արձագանքը որ հաջող տեղափոխություններ կարծում եմ եթե իմ ձերքը լինեին հանգամանքները ես ավելի հաջող տեղափոխություններ կունենայի միանշանակ առաջ ընթացով ի՞նչ հաջողվեց արձանագրել եւ բացահայտել այս եպական անձի համար ինչ challenge-ի անվան դրականությունը եւ արևելքի թանկարանը Ահա իհարկե դժվար է միանգամից անցում կատարել վարչարարությանը։ Գիտեք, ես կարծում եի, որ ինձ համար շատ ավելի հեշտ կլինի զբաղվել իմ գիտական թեմայով, որի հում նյութերը ագրերը գտնվում էին հենց այդ ཐանգարանի արխիվապահոցում սակայն փորձեց ցտվեց որ հավանաբար պետք է զբաղվել կամ գիտությամբ կամ վարչարարությամբ ցավոք ըստի դրան կհամատեղելու դեպքում գոնե ես թերանում եմ երկուսի մեջ իհարկե պիտի մեկը մյուսին չխանգարի գիտական հատվածները շարունակվում են դրանք հրատարակա պիտի հրատարակվեն ցուտով եւ այլն եւ այլն բայց խոսքս կոնկրետ ատենախոսության մասին է այս գրում էի հայոց բարեգործական ընկերությունների արխիվների մասին, որոնց նյութը գրականության արժեթիք հանգարանում է հիմնականում պահպանվում։ ը սակայն ինձ ավելի գրավեց այստեղ հենց կառավարման աշխատանքը, այն ճյուղը, որով հայտնվել է այս թանգարանը։ Գրականության եւ արվեստի թանգարանը իմ ամենասիրելի թանգարաններից մեկն է, մեր մշակութային գանձարանն է մատենադարանի ուղիղ շարունակությունը ժամանակակարական արումով եւ իսկապես հաճելի էր այստեղ աշխատել։ Բայց վարչարությունը եսպես էլ ավելի կրկնա պատկվեց, ուժեղացավ, ինչ որովթե արդեն 2019-ից է տեղափոխվելով Խաչատուր Աբովյանի տուն Թանգարան ստանձնեցի արդեն հենց տնորենի հպարտակայությունները, այ վարչարությունը նաեւ ոգուն թակնված բնականաբար սերը հանդեպ վոլորդը, հանդեպ մշակույթը մեկը մյուսին մնականաբար իհարկե խանգարում է ըտի ընտրել կամ նա կամ նա այ այդ զեր պարագայում այսօր այդ դաթարը ձեզ չի նեղում եւ կարոտը ինչպես եք փորձում պատրաստել գիտեք չէ՞ չի խանգարում եկեք թույլ տամ ինձ չհամաձայնել ձեզ հետ չի խանգարում քանի որ երբ օրինակ ես շատ սիրում եմ Խաչատուր Աբովյանին ճափազանց Ահա շատ սիրում եմ Աբովյանի տուն թังգարանը եւ այստեղ որեւէ վարչարարական գործով զբաղվել է, չի խանգարում, շարունակել սիրել կամ լինել այս կյանքի մեջ։ Ես թังգարանում եւ այցելում եմ, եւ տնորենեմ, եւ այգեpanեմ։ Հավանաբար ça նաեւ մանկությունից եկող բնությանը կապված ինչ որ այս սիրո դրսեւորումն է, որ ես չափազանց սիրում եմ թังգարանի այգին։ Երբեմն նույնիսկ չհիմնավորված քննադատությունների եմ հանդիպում, որ Թังգարանի Այգին շատ ավելի է դուրս եկել դերակատվական դաշտ, քան Բուն Թังգարանը։ Մի գուցե սրա մեջ ཐակնված ճշմարտություն կա ինքանով, որ այո, ես շատ ժամանակ դրամադրում եմ նաև Այգուն։ Թังգարանը դուրս ենք բերել շենքի սահմաններից։ Թังգարանի ձևաչափն առհասարակ փոխվել է։ Խաչատուր Աբովյանի տուն Թังգարանն այժմ ոչ թե այն 800 քառակուսի մետրն է, որը շենքն է ընդհանրում, այլ մի ամբողջ հեկտարն է, իշ պարիսպներով հանդերձ։ Թังգարանն իրականացնում է բազմաթիվ ծրագրեր, որոնք իրականացվում են հենց շենքից դուրս՝ այգում։ Ամբողջ ամառ մենք աշխատում ենք մինչև ուշ 3-ը ու 9-ն զկես։ Եվ թվացial թույլ կողմը Թังգարանի, որ գտնվում է քաղաքի կենտրոնից հեռու, քանաքեր զեյթուն համայնքում, Բարձրադիր դժվարահասանելի եւ այլն մենք սա փորձեցինք գոնե մի քանի տարիների ընթացքում դարձնել մեր առավելություններից մեկը։ Այո, քաղաքի կենտրոնից ու աղմուկից հեռու, բարձրադիր մակուռօթով, բնության գրկում եւ շատ հաճելի միջավայրում։ 2020 թվականի այս կարանտինի ժամանակ Բարեբախտաբար մեն կարողացանք օգտագործել ժամանակա հատվածը 9-ը past թանգարանի եւ Հովանավորի միջոցով բարեկարգեցին գայգին։ Այգում հիմնվեց նոր կահավորանքով նույն նոր լուսավորությամբ հիմնվեց գրադարան, բացօթյա գրադարան որտեղ նաև կա Wi-Fi-ի կատեսահսկում, որտեղ այցելուները բարձապես երբեմն գալիս են դի귿 ընթերցելու, գալիս են իրենց համակարգիչներով աշխատելու, միանում են Wi-Fi-ին եւ ժամերով աշխատում են իրենց համակարգիչներով։ Իհարկե, գլխավոր նպատակն է այս այցելուին անպայման բերել թանգարան, այնպես էլ լինում է հազվադեպ է پتہվում, որ Այգին գործածվում է զուտ որպես այգի а եւ այգում տեղի ունեցող միջոցառումներն ունենում են թակնված ինֆորմացիա Խաչատուր Աբովյանի մասին։ Օրինակ կարող է լինել որևէ ջազ երեկո, կարող է լինել գինու համտես, կարող է լինել գիտարրոյի ու խարոյի երեկո, կարող է լինել ներկայացում, տեխնիկայի ներկայացում, գրական ընթերցումներ եւ այլն եւ այլն, այս ամենի այլ մեջ անպայման կարմիր թելով գնում է Աբովյանի մասին ինֆորմացիան իրազեկումը։ Արդից օգտվելով եկեք հราวիրենք մեր լսողներին Խաչատուր Ռաբովյանի տուն ցանկարան, որտեղ Խանրային եթերը եւս այսօր ըստ որիս մենք այսpaidին, հա, իր նպատակին ցարային եւ մեր դիվրոցականներին, ուսանողներին եւս այսպես հորդորենք ժամանակ գտնել եւ անպայման գալ եւ հաղորդակցվել Խաչատուր Ռաբովյան անհատի մեծության թողած ժառանգության հետ նարհասarak։ Իհարկե մեր եթեր ինչպես միշտ չի բավականացնում փորձելով ներկայացնել հյուրերին բոլոր տեսանկյուններից։ Ես այս ամենին նաև այն ինչ դուք ասացիք, նաև ուզում եմ գումարել հաճախակի վերապատրաստումները արտեր գրում, ձեր ինչը շատ կարևոր է այս մասնակցությունը միջազգային գիտաժողովների, սեմինարներին, նաև հետաքրքիր նախասիրություններից մեկը կցանկանայի նշել ճամփորդելը, որ դուք նշել եք, եւ իհարկե եւս մեկ երազանք այ արդեն հաղորդավար դառնալուց ոբացի որ ունեի դպրոցական տարիներին երազում եք Արարատ բարձրանալ։ Սա կարծում եմ իրատեսական է արդեն ավելի քան առաջինը։ Այո, իհարկե։ Աշատերը, ովքեր գիտեն իմ երազանքի մասին, ուղիղ կապ են տեսնում Խաչատուր Աբովյանի հետ։ Ահհ, Մի գուցե ենթագիտակցաբար կա այս հանգամանքը, բայց Արարատը բացառանալ երազել եմ Ձերմա մանկության տարիներից։ Եվ կարծում եմ արդեն ճիշտ ժամանակն է այն իրականացնելու, որովհետև ես պատրաստ եմ արդեն ոչ միայն ֆիզիկապես, այլև ամենակարևորը այլ այլ հոգեպես։ Գետսեք։ Արцоսսա, քանի համար էսպես հիմնավոր կանգար այն ཐང་արանը, որը դուք հիմա գլխավորում եք, թե ճանապարհը լի է դարձալ շեղուններով եւ նոր խաչմերուկներով ձեզ համար։ Ա, ես դեռ երիտասարդ եմ կանգարի մասին մտածելու համար։ Հիմնավոր կանգար առաջին, հա, գուցե։ Հիմնավոր կանգար գուցե։ Գուցե, որովհետեւ այս աշխատանքին, այս ཐང་արանին ես վերաբերում եմ ամենայն լրջությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ։ Ես հոգի եւ սեր ու սիրտ եմ ներդրել այս աշխատանքի մեջ։ Իսկապես ես ամբողջությամբ նվիրված եմ իմ աշխատանքին, իմ գործին, բնականաբար համատեղելով ընտանեկան կյանքը։ Ա, Սա հիմնավոր կանգառ այո կարող ենք համարել, բայց ոչ վերջնական և ևս այս մեկ այսպես հավելում ասեմ, որ իմ առջև նստած է ոչ մի ընդնորեն թանգարանագետ, բանասեր, այլև երկու զավակների մայրիկ։ Եվ կարծում պատկեր այսպես հայուհու, հա, ամբողջական պատկերը, որ վաջողել է ոչ մի անաշխատանքում, նաև անձնականում, ընտանիք կազմելով, կարծում թերևս այս կարելի է այսպես ոչ մի ամբողջական, այլ հիմականում այսպես լրացված համարել։ Ուժըն հաջողություններ մաղթել ձեզ եւ շնորհակալություն հայտնել հետաքրքիր զրույցի համար եւ եւս և մեկ անգամ հղավիրենք Բոլորին Խաչատուր Աբովյանի տուն Թանգարան անպայման այցելելու հաղորդակցվելու եւ այդ հոգեվոր սնունդ այդ աշհար եւս և մեկ անգամ վերցնելու մենք լավատեսական նոթայով լավատեսական երաշտակա նոթայով hraješտանք մելեսարանին հաջողության նոթաները ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք